համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագրի գլխավոր գործընկեր Vivatel MTS։ 4G ցանցի ընդլայնման երրորդ փուլում ներառվել են նոր քաղաքներ՝ Աբովյանը, Աշտարակը, Եղվարդը, Արթիկը, Արտաշատը։ Նուբարյան գրադարանը հիմնված էր 1928-ին Բողոս Նուբարի կողմէ, այնադեն ցանկություն մգար, պապակ մգար հավաքելու եւ փրկելու ամբողջ ոչ արևմտահայ, բայց հատկապես օսմանահայ ժառանգություն, որ անշուշտ կանդված էր ցեղասպանության ընթացքին, եւ այս գրադարանի առաջին դնորենը եղած է Արամ Անդոնյան, հռչակավոր լրագրողը բոլսեցի եւ ցեղասպանության վերաբրողը, որ իր ամբողջ կյանքի ընթացքին հավաքած է նյութեր, քիրքեր եւ հատկապես զոհերու վկայություններ, որ մեկ օր գհավադար օգտակար պիտի դառնային այս պատմությունը գրելու համար, ցեղասպանության պատմությունը գրելու համար եւ այս ուղղությամբ գաշխատենք մինչեւ հիմա, քանի որ այս գրադարանը շատ օգտված է պատմաբաններու կողմէ, հատկապես ֆրանսիացի պատմաբաններու կողմէ, եվրոպացի կամ համաշխարհային գիտության մասնակիցներու կողմէ, որ այցելեն գրադարանը եւ օգտագործեն իր աղբյուրները եւ գրնանք ասել, որ այս գրադարանի շնորհիվ մեր պատմության մեկ կարևոր մասը հաջողեցանք գրելու։ Մտավորապես 43,000 քիրքեր կան այս գրադարանին մեջ, մեծամասնությունը դպված քիրքեր, բայց նաև կան ցերակրած քիրքեր, քանի հարյուրավոր ցերակրած քիրքեր, եւ մամուլը, մեր մամուլի հավաքածուն շատ կարևոր է, ունենք հոս բոլսահայ մամուլի կարևոր ամենակարևոր թերթերը, ամենակարևոր շրջանները, որ հաջող լրիվ են մերքով եւ շատ օգտակար են հետազոտության համար եւ գուզեմ ավելցնել, որ այս գրադարանը ոչ միայն գրադարան մնե, այսինքն ոչ միայն քիրքեր գբահե, այլ նաեւ արխիվներ, շատ կարևոր է հետազոտության համար, արխիվներ, քաղաքական արխիվներ, պատմական արխիվներ, Բոլսո Պատրիարքարանի արխիվներն մեկ մասը, մեկ կարևոր մասը, որ գբահենք հոս 1922-ին սկսյալ գազեմ, նաև ունենք շատ լուսանկարներ
դավորաբես 10,000 լուսանկարներ, պատմական լուսանկարներ, որ գվերապերին Օսմանահայ պատմության եւ ցեղասպանության հետևանքներուն հատկապես որպարոցներու պատմությունը, թբրոցներու պատմությունը, այս հաստատությունները, որ հիմնված էին բարեգործանագանի կողմէ միջին արևելքին մեջ եւ Սփյուռքին մեջ մեծ պատերազմեն հետո։ Այս գրադարանը ոչ միայն հայագիտության մեջ կարևոր տեղ ունի, այլ նաև համաշխարհային ամբողջ գիտության մեջ, քանի որ ոչ միայն հայ մասնակիցներ կան հոս, բայց նաև օդար մասնակիցներ, պատմաբաններ, արվեստապատմաբաններ եւ այլն, որ մեր կով կփնտրեն դերեկություն կամ արդյունքներ, որ կվերապերին հայության կամ արևմտահայության ժառանգության հետ եւ այս ուղղությամբ գուզեմ լայնել, որ քանի որ մարդը կփնտրե այս տեսակ դերեկություններ հայության մասին Եվրոպա, թե Ֆրանսա, թե արևմտյան աշխարհին մեջ, ընդհանրապես մեր կով գուքան, որովհետև այս գրադարանը ցևով մտածավ գետրոնական դերմը, ուր մարդ գրնար դերեկություն փնտրել, հավաքել, երբ հետաքրքրվի հայությամբ կամ Հայաստանի հետ։ Այս գրադարանը իր սեփական գայքեջ ունի, դերեկությունը ավելի դրամատրելի է հանրության եւ ամեն մեկուն գրնա դերեկություն գտնել մեր գայքեջի վրա։ Գրադարանը հիմա այս համաշխարհային հանրություն ունի, ուրեմն գայքեջը շատ կարևոր է բոլոր այս նյութերը եւ դերեկությունները դրամատրելի դարձնելու համար։ Եվ օրինակի համար մենք կազմակերպենք դասախոսություններ եւ ցուցահանդեսներ եւ գիտաժողովներ եւ այս բոլոր նյութերի մեկ մասը արդեն դրամատրելի է վիդեոյով մեր գայքեջի վրա։ La présidente de l'Union générale arménienne de bienfaisance France. Հայկական բարեգործական ընդհանուր միության Ֆրանսիայի մասնաճյուղի նախագահի աշխատանքը ստանձնել եմ 2016 թվականից եւ իմ պաշտոնավարման առաջին օրվանից ցանկացել եմ հնարավորության սահմաններում անել ամեն ինչ այս համահայկական կառույցի բարգավաճման համար։ Ես ցանկանում եմ նոր ծրագրեր իրականացնել եւ ռազմավարություն մշակել, որպիսի վերագնահատենք հայկական բարեգործականի բոլոր գործառույթները, կարողանանք ճիշտ որոշում կայացնել, թե որ ուղղությունն է հարկավոր զարգացնել եւ ինչ փոփոխել։ Եվ սա այն է, ինչ մենք անում ենք մեր ամբողջ թիմի հետ։ Անձամբ իմ նախագահության ընթացքում հիմնական նպատակս իսկապես երիտասարդությանը գերակա առաջնահերթություն տալը եւ մեծ ուշադրություն դարձնելն է։ Նրանց համար մենք պետք է ստեղծենք նոր ծրագրեր, հանդիպումներ, զարգացնելու համար նրանց կարողությունները։ Մենք ունենք 25-ից 35 տարեկան շատ երիտասարդներ, ովքեր ունեն մեծ ներուժ։ Վստահ եմ, որ նրանք կկարողանան ավելի արագ զարգանալ ինչպես անձնական ձեռքբերումների, այնպես էլ իրենց հայանպաստ գործունեության ասպարեզում։ Ընդհանուր առմամբ այս շրջանակներում մենք արդեն սկսել ենք համագործակցությունը այլ ընկերությունների հետ, եւ ես հավատում եմ, որ չնայած տարբեր կարծիքներին եւ մեթոդներին, հայկական Սփյուռքի բոլոր ասոցիացիաները ունեն մի նպատակ՝ խթանել եւ աջակցել հայկական
հայկական մշակույթին եւ պատմությանը։ Եվ այս իմաստով ես կցանկանայի ավելացնել եւ բարելավել մեր համագործակցությունը այլ կառույցների հետ։ Շատ ուրախ եմ այսօր Փարիզում հյուրընկալել ձեր նկարահանող խմբին, քանի որ ճիշտ աշխատանքի գրավականներից մեկն էլ կարծում եմ գործունեությունը լուսաբանելն է։ Մարդիկ պետք է տեղեկացված լինել մեր գործունեության մասին, որպեսզի իմանան, թե ինչ կարող ենք մենք առաջարկել եւ դիմեն, երբ օգնության կարիք լինի։ Գիտեք, այնքան էլ դյուրին աշխատանք չէ մարդկանց համախմբելն ու նրանց վրա ճիշտ ազդեցություն գործելը։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը թե Հայաստանում, թե Սփյուռքում մեծ հեղինակություն վայելող կառույց է։ Մեր առաքելություններից մեկն էլ մարդկանց թե ֆինանսական, թե մտավոր կարողությունները համախմբելն է։ Այդպիսով մենք կարողանում ենք հնարավորինս շատ ծրագրեր կյանքի կոչել։ Վերջին շրջանում աշխատում ենք 2 ուշագրավ նախագծի վրա։ Առաջինն իսկապես նորություն է, եւ որը մենք ստեղծել ենք այստեղ, կատարողական արվեստի բաժինն է։ Նյու Յորքում վաղուց է գործում, բայց Եվրոպայում առաջին անգամ է։ Ղեկավարվում է Քրիստիան Էրբլոյի կողմից։ Նա թույլ է տալիս մեզ ծավալել ավելի պրոֆեսիոնալ երաժշտական եւ գեղարվեստական գործունեություն եւ կարծում եմ ունի չափազանց դրական ազդեցություն։ Երկրորդը եւս շատ օրիգինալ ծրագիր է՝ հայտեկի ստեղծումը, որը սկսնակներին զարգանալու հնարավորություն է տալիս։ Պատրաստվում ենք այն շարունակական դարձնել։ Այսպիսով հանրությանը տեղեկացնելով Ֆրանսիայում բիզնեսի իրավիճակի մասին։ Ահա մի քանի բառով Ֆրանսիայի հայկական բարեգործական ընդհանուր միության աշխատանքի եւ գործունեության առաջնահերթությունների մասին։ Ծրագրի գլխավոր գործընկեր Vivacell MTS։ Ես հանդիսանում եմ հայկական բարեգործական ընդհանուր միության հաղորդակցության բաժնի պատասխանատուն։ Բավականին երկար ժամանակ է ինչ զբաղվում եմ Հայաստան կյանքի երկիր ծրագրով, որը հիմնադրվել է 2011 թվականին Ռաֆայել Տեր-Հակոբյանի կողմից։ Սա մի նախագիծ է, որն ամեն տարի հնարավորություն է տալիս Ֆրանսիայից 30 երիտասարդների մեկ ամսով մեկնել Հայաստան, ծանոթանալ իրենց հասակակից հայերի հետ։ Այս նախագիծն առաջին հերթին կրթական է։ Մենք փորձում ենք հիմնել երիտասարդական կենտրոն կամ դպրոց։ Երեխաներին բաժանում ենք գրենական պիտույքներ, տետրեր, բառարաններ, գրքեր։ Ծրագիրն ունի նաև առողջապահական տարր։ Հաջորդը բնապահպանական ուղղությունն է։ Մենք գնում ենք հանդիպելու երիտասարդներին գյուղերում եւ փորձում ենք մի փոքր իրազեկել նրանց շրջակա միջավայրի մասին։ Տեղադրում ենք վահանակներ տեղեկատվական նպատակով, երիտասարդներին իրազեկելու, որ չի կարելի բնությունն աղտոտել։ Պետք է պահպանել Հայաստանի լանդշաֆտը։ Հայաստան կյանքի երկիր ծրագիրն ունի 4 հրատարակումներ։ Հայաստան կյանքի երկիր ծրագրի համար ամեն տարի նոր մարդիկ են պատասխանատվություն ստանձնում։ Առաջին տարվա համար պատասխանատուն Ռաֆայել Տեր-Հակոբյանն էր, այնուհետև Ալեքսիա Կասանդյանն ու Դիանա Հակոբյանը։ Երրորդ տարվա համար պատասխանատուն ես էի, Դերկիս Դեմիրի հետ։ Իսկ 4-րդ տարին Մելինե Մաթևոսյանը Լառնա Բակչյանի հետ։ Սա շատ գեղեցիկ ծրագիր է եւ իսկապես կարեւոր է հասկանալ, որ սա մարդասիրական եւ հատկապես սոցիալական ծրագիր է, քանի որ մենք հանդիպում ենք բնակչությանը, կա իրական շփում, ինչը թույլ է տալիս Սփյուռքին վերադառնալ իրենց արմատներին, եւ սա իսկապես շատ տպավորիչ ուղևորություն է։ Ֆրանսիայի հայկական բարեգործական ընդհանուր միության հանձնախումբը ղեկավարի 2 դարբեր գրթական ծրագիրներ։ Առաջին ծրագիրը գրթաթոշակի ծրագիրն է, ուրեմն ունենք բարձրագույն ուսում հետևող հայ երիտասարդներ, որ ֆրանսիական համալսարաններում մեջ զանազան մասնագիտություններ կհետևին, եկած են տարբեր երկիրներ Հայաստան է, Եվրոպա է, Ֆրանսիա է
եւ միջին արաբելքեն իրենց ուրեմն թիմումները կստանանք պլատֆորմի ինտերնետ պլատֆորմի միջոցով եւ հանձնախումբը իր որոշումները կառնի։ Ուրեմն դարբեր չափանիշներ աչքի առնելով նախ եւ առաջ իրենց ֆինանսական պայմանները եւ երկրորդ կներեք կարևոր գետ իրենց արդյունքները նիշեր։ Գրեթե ամեն տարի 25 հատ երիտասարդ կօգտվին այս ծրագիրեն։ Երկրորդ ծրագիրը, որ գսենք պրակտիկայի ծրագիր, ունենք երկու հատ։ Առաջինը Paris Summer Internship Program-ն է, ինչպես որ ուրիշ դարբեր քաղաքներում մեջ բարեգործականը իր internship պրոգրամները ունի, լա Նյու Յորք, Լոնդոն, Բուենոս Այրես եւ Երևան, Փարիզի վրայալ այս ծրագիրը ունենք։ Ուրեմն գամասնակցին դարբեր երիտասարդները եկած են ուրեմն դարբեր երկիրները, ֆրանսախոս ուսանող երիտասարդներ, բարձրակույն ուսումնող, եւ գուքան մենք իրենց գաբահովենք իրենց պրակտիկա կամ ստաժը դարբեր հաստատություններու եւ ընկերություններու մեջ։ 6 շաբաթ Փարիզ կանցնեն, հուլիսեն օգոստոս։ Ազատ ժամերուն մենք կգազմագերբենք իրենց համար հավաքույթներ, դարբեր դասախոսություններ, հանդիպումներ եւ իրենք այդ միջոցով ուրեմն հայ համայնքի հետ կապ կգաբեն ֆրանսացիներու հետ ալ ուրեմն իրենք այդ միջոցով հայ համայնքի հետ կապ կգաբեն ֆրանսացիներուն հետ ալ եւ ծևովը որ մեր նպատակն է իրենց հայկական ինքնություն եւ հայ արմատները զորացնեն եւ վստահ իրենց համար այդ experience-ը կամ փորձառությունը աշխատանքի շատ կարեւոր է եւ հարուստ է։ Երկրորդ ծրագիրը ուրեմն մենք անիգա գազմագերբենք ֆրանսական համալսարանի հետ, որ Հայաստանի մեջ է, եւ աս մեր համագործակցությունը սկսած է արդեն 2003-ին, նորությունը չէ։ Ուրեմն ամեն տարի 4-րդ դարվա ուսանողները դարբեր ֆակուլտատներ են UFAR-ի, Université Française en Arménie, ուրեմն գմասնակցին ամենեն փայլուն երիտասարդները ու կան 7 շաբաթ իրենց internship ստաժը գնեն, պրակտիկան, Փարիզի եւ Լիոնի հաստատություններու եւ ընկերություններու մեջ եւ անանք իրենց մեծ առաջին հանդիպումը գլա Ֆրանսիայի հետ, ֆրանսացիներու հետ եւ ծևովը այդ փորձառությունը կորձնական կամ աշխատանքի փորձառությունը առաջին անգամ լալով կունենան ֆրանսական հաստատություններու մեջ։ Գրեթե 25 երիտասարդ գմասնակցի այս ծրագրի։